Պարոն վարչապետ, զեկուցում եմ, որ զբաղեցած պաշտոններից ազատվել են նաև երկրորդ բանակային կորպուսի շտաբի պետ, կորպուսի հրամանատարի տեղակալ, թիկունքի պետ, կորպուսի հրամանատարի տեղակալ, թիկունքի և ԿՇՑ գծով տեղակալ, կորպուսի հրամանատարի… Պետք է ներեք, այսինքն դուք տենց երեք պաշտոնյաներ նշեցիք… Նույն պաշտոնի մասին է, պաշտոն է այդպես, այս կարամ կրճատ նշել… Այդքան երկար է, հա, պաշտոն… Այո, պարոն վարչապետ, ավելի հակիրճ նշեմ, շտաբի պետ, կորպուսի հրամանատարի տեղակալ, թիկունքի պետ, կորպուսի հրամանատարի տեղակալ, կորպուսի հրամանատարի տեղակալ մարտական հերթապահության գծով, այնուհետև այն զորամասի շտաբի պետ հրամանատարի տեղակալ, այն զորամասի հրամանատարի տեղակալ թիկունքի գծով, այն զորամասի ինժեներական ծառայության պետ, այն զորամասի ինժեներասակրավորային վաշտի հրամանատար և զինված ուժերի թիկունքի վարչության հրդեհային անվտանգության ծառայության պետ։ Ես ճիշտ եմ հասկանում, որ այդ բոլոր պաշտոնյաները գլխավոր շտաբի պետի հիշատակված հրամանը իրականացնելու այս կաման չապով պատասխանատվություն են ունեցել։ Պարոն վարչապետ, իրենց զբաղեցրած պաշտոնները, այո, ինչ-որ կերպ առնչվում են խնդրին և բնականաբար մինչև ավելի մանրամասն քրեա իրավական գնահատական կտրվի խնդրին, իրենց հետագա պաշտոնավարումը նպատակահարմար չէ։